Ինչ խորհուրդ ունի 2022 թվականը։ Թվագիտությունը հսկայական վիճակագրական տվյալների բազա է, անձի ծննդյան օրվա հիման վրա։ Այն ձևավորվել է դեռևս հին ժամանակներից։ Եթե մենք նայենք ճանաչված մարդկանց կամ աշխարհի նախագահների կյանքին, մենք հասկանում ենք, որ այն իսկապես աշխատում է 100%-ով։ Նոր 2022 թվականը սիրո տարի է։ Եկեք սկսենք հաշվարկել։ 2022 թվականը սիրո տարի է, քանի որ եթե մենք միասին գումարում ենք տարվա թվերը, ստանում ենք 6, իսկ 6-ը սիրո թիվն է։ Ի դեպ, 6-ը նաև Վեներա մոլորակն է, նա նույնպես խորհրդանշում է սեր։ Հիմա հաշվարկենք տարվա թիվը։ Ինչպես է հաշվարկվում տարվա թիվը։ Տարվա թիվը հաշվարկելու համար մեզ անհրաժեշտ է ծննդյան օրվա թվին գումարել ձեր ծննդյան ամսվա թիվը և ավելացնել 6, քանի որ 2002 թվականի թվի գումարը տալիս է 6։ Դիտարկենք երկու օրինակ։ Առաջին օրինակ 18/06/1985 թիվ։ 18-ը օրվա թիվն է, 6-ը ամսվա թիվն է և գումարում ենք 2022 թվականի թիվը, որը հավասար է 6։ Այսպիսով գումարը ստացվում է 30։ Բերում ենք միանիշ թվի, ստանում ենք 3։ Այս անձի 2022 թվականի թիվը 3 է։ Դրանից շատ բան է կախված։ Երկրորդ օրինակ 08/03/2003 թիվ։ Այստեղ 08-ին գումարում ենք 3 և գումարում ենք 6, ստանում ենք 17 և միանիշ թիվը 8 է։ Այս անձի 2022 թվականի թիվը 8 է։ Հիմա պարզենք, թե ինչ է նշանակում այդ թիվը։ Եթե դուք ստացել եք 1, 1-ը սկիզբ է, 1-ի համար շատ բարենպաստ տարի է, որպեսզի նոր գործ սկսեք։ Մեկերը 2022 թվականին լավ կանեն անցնեն իրենց սիրած մասնագիտությանը, քանի որ սա անվերապահ սիրո տարի է։ Այստեղ առաջին հերթին պետք է աշխատել այնտեղ, որտեղ քեզ դուր է գալիս, զբաղվել նրանով, ինչ սիրում ես։ Այդպես հնարավոր է հարստանալ և ընդհանրապես ազատվել բոլոր բացասական ծրագրերից այս տարի։ Հետևաբար մեկերը պետք է անպայման դուրս գան հին մասնագիտությունից, որը իրենց բերել է փոքր եկամուտ և քիչ հաճույք, և ընտրել իրենց սիրած գործը ու չվախենալ։ Մեկը մարդու կյանքում նոր շրջադարձի սկիզբ է։ Երկուսը միավորման խորհրդանիշ է։ Եթե ձեր այս տարվա թիվը 2 է, դուք պետք է միավորվեք, խուսափեք վեճերից։ 2-ը ընտանիքի թիվ է։ Այս տարի շատերը կամուսնանան և կստեղծեն դաշինքներ։ Երկուսները կունենան երջանիկ հարաբերություններ կամ հին հարաբերությունները կօրինականացվեն։ 3-ը թռիչքի թիվ է։ Ելք դեպի նոր մակարդակներ։ Մի վախեցեք բեմ դուրս գալ, ելույթ ունենալ, չվախենաք աշխարհին ցույց տալ ձեզ, և դուք կունենաք կարիերայի թռիչք։ Դա երեխաների թիվ է, այսինքն հնարավոր է երեխաների ծնունդ։ 4. 4-ը աշխատատար աշխատանքի թիվ է, այսինքն 4-երի համար կլիներ կարգապահության ստուգումներ։ 4-ի համար այս տարի մի շարք մեծ փողերի և մեծ աշխատանքների տարի է։ Այստեղ շատ կարևոր է, որ բոլոր գործերը, որոնք կթափվեն ձեր վրա, դուք կարողանաք համակարգել, և դուք ամեն ինչ կհաղթահարեք։ 4-երը իսկապես կարող են մեծացնել իրենց բիզնեսը, մեծացնել, ընդլայնել ճիշտ և վերահսկել սեփական առողջությունը։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ 4-երը հաճախ հիվանդանում են, բայց հիվանդանում են միայն այն դեպքում, եթե նրանք կարգապահություն չունեն։ 5. 5-ը ընդհանրապես ճանապարհորդության, տեղափոխման թիվ է։ Այս տարի կլինեն շատ առաջարկներ ինչ-որ տեղ գնալ։ Մի հրաժարվեք,
Բոլոր սահմանները ձեր համար բաց են։ 5 նոր ծանոթությունների թիվը մարդու կյանքում շատ օգտակար ծանոթությունների և տպավորությունների մարդու կյանքում։ Այսինքն այն ամենը, ինչ ձեր հետ տեղի կունենա, ձեզ կթվա ինչ-որ անհավատալի հրաշք։ Ամենակարևորը, 5-երը չպետք է հրաժարվեն այն ամենից, ինչ առաջարկում է տիեզերքը կամ սիրո այս տարին։ Եթե դուք ստացել եք 6, իսկ դա համընկնում է տարվա թվի հետ, ապա դա կրկնակի ստուգում է ձեր սերը ձեր հանդեպ։ Անպայման ընտրեք ինքներդ ձեզ։ Մի զոհաբերեք ձեզ այլ մարդկանց համար։ Դա շատ կարևոր է։ Այս թիվը ռոմանտիկայի թիվն է։ Հարաբերությունները կստուգվեն։ Եթե դուք երկար ժամանակ հարաբերությունների մեջ եք, ապա բացառված չեն որոշակի կոնֆլիկտներ, որոնք անպայման կավարտվեն դրական արդյունքով, եթե դուք ընտրեք ինքներդ ձեզ, եթե դուք սեր ցուցաբերեք ձեր հանդեպ։ Նրանք, ովքեր միայնակ են, ովքեր ազատ են, կհանդիպեն իրենց սիրուն։ Դա կլինի արագ ամուսնություն։ Այս տարի 6-երի համար կլինի ամենաերջանիկ տարին։ 7-երի համար այս տարին հոգևոր վերափոխման, հոգևոր աճի և առանձնանալու տարի է։ Այս տարի 7-երին խորհուրդ չի տրվում նոր գործ սկսել։ 7-երին խորհուրդ է տրվում մի փոքր դանդաղել, մտածել, խորել կյանքի իմաստի մասին և ընտրած ճանապարհի մասին։ Եվ որքան շատ ժամանակ կհատկացնեք ինքներդ ձեզ, այնքան ավելի արդյունավետ կանցնի այս տարին։ 8-երի համար մասշտաբների տարի է։ 8-ը սիրում է գլոբալ մտածողություն։ Որքան շատ է մարդը երազում, այնքան ավելի շատ է նրան գալիս այս տարի։ Եվ ամենակարևոր ծրագիրը 8-երին։ Եթե դուք կարող եք, ապա պետք է խուսափել վախերից։ Չվախենաք։ Այն ամենը, ինչ ձեզ առաջարկում են, պետք է համաձայնվել և մասշտաբավորել ձեր գաղափարները, ձեր նախագծերը։ Երազել պետք է մասշտաբային։ 9-ի համար այս տարի օգնության տարի է։ Այս տարի, եթե դուք չեք աշխատում, ապա անպայման պետք է կապեք ձեր գործունեության ոլորտը մարդկանց օգնության հետ։ Եթե դուք աշխատում եք, ապա որքան հնարավոր է պետք է օգնել ուրիշներին։ Որքան շատ եք տալիս, այնքան շատ է վերադառնում։ Սա ըստ էության ավարտի տարի է։ 9-երի կյանքում կարող են հեռանալ այն հարաբերությունները, որոնք նրանց վնաս են։ 9-ին կարող են աշխատանքից ազատել, որն իրականում նրանց պետք չէ։ Եվ ամեն ինչ կավարտվի, քանի որ հաջորդ տարի կլինի նոր կյանքի առաջին ցիկլը։ Դա կլինի բոլորովին նոր կյանք։ Մենք ապրում ենք 9-ամյա ցիկլով։ Հետևաբար յուրաքանչյուր ոք ունի 2022 թվականին ամենագլխավոր ծրագիրը, որը միավորում է ամբողջ մարդկությանը։ Դա անվերապահ սերն է։ Իհարկե մենք բոլորս պետք է առաջին հերթին սիրենք ինքներս մեզ։ Ինչ է անվերապահ սերը։ Դա տալու ցանկության անվերապահ ընդունումն է։ Անհնար է անվերապահ ընդունել և ցանկանալ տալ ուրիշին, եթե դուք չեք սիրում ինքներդ ձեզ։ Սա 2022 թվականի հիմնական ծրագիրն է։ Արդեն մի քանի տարի է, ինչ սկսել է անցումը այս մոլորակում։ Հիմա մարդիկ, ովքեր տարեցտարի ծնվում են, ավելի ու ավելի եռանդուն մարդիկ են, ովքեր մտքի խելահեղ ուժ ունեն։ Այն ամենը, ինչի մասին նրանք մտածում են, անմիջապես հայտնվում է իրենց կյանքում։ Դրա համար շատ կարևոր է, որ մարդիկ զբաղվեն սեփական հոգևոր աճով։ Եվ ստացվում է, որ ավելի շատ մարդիկ արթնանում են, գուցե ոչ առավել հաճելի ձևերով, դա պատերազմն է և համաճարակը։ Նրանք, ովքեր չէին անցել 2020 թվականի երկուսների դասերը, հիվանդությունը ծանր են տարել։ Յուրաքանչյուր թիվ ունի դրական և բացասական կողմ։ Եթե մարդը պլյուսի մեջ չի գնում թվով, նա սկսում է ստանալ թվի մինուսը։
2020 թվականը առողջության տարի էր։ Վիճակագրությունը ցույց է տվել, որ եթե մարդը շատ վախեր ու վիրավորանքներ է ունեցել ներսում, ապա նրանք ծանր են տարել հիվանդությունը։ 2022 թվականը այլ ծրագիր ունի, բայց այնուամենայնիվ այստեղ հիմնական իմաստը մնում է, քանի որ այստեղ դեռևս կան երկուսներ, որոնք պատասխանատու են որոշումների կայացման արագության համար։ Որպեսզի հետևեք ձեր երազանքներին, պետք է արագ արձագանքել։ Այս տարի պետք է առավել ակտիվ լինել, արագ ընտրել այն ամենը, ինչ սիրում եք։ Տիեզերքն այժմ փորձում է մեզ արագացնել և բարձրացնել մի նոր մակարդակի, որտեղ մարդը ապրում է առանց վախի, առանց վիրավորանքների և այլ բացասական հույզերի։